Սկսեցիք սոց հարցումներից և նշեցիք, որ դրանք ինչպես փորձեցուց է տալիս, դրանք այդքան էլ արժանահավատ չեն։ Այդ ուզեի իմանալ, ձեզանից հետո այստեղ ասուլիս է տալու Ահարոն Ադիբեկյանը։ Լավ է, շատ, հիմա գանդիպեկյանը, շատ ազնիվ։ Ուզեի իմանալ, ինչ կփոխանցեիք Ահարոն Ադիբեկյան, կամ ինչ-որ ասելիք ունեք նրան ուղված։ Ասելիքս չէ, նրան ոչ իման չեմ կարող ասել, որ անիմաստ եմ համարում, ուղղակի անիմաստ եմ համարում։ Ես գիտեմ Ահարոն Ադիբեկյանը, ասենք, ծանոթ եմ, առաջի անգամ հանդիպել եմ ինչ-որպես տանը, երբ որ Վարձով էր ապրում, Վարձով չէ, ուղղակի ընկերս գնացել էր Շվեցարիա դասախոսներ կարդալու, նա ապրում էր Արֆրեդենստանը Հարությունյան, դեռ դա 90-ական թվականներն էր, մի զրույց եմ ունեցել, դրանց ով Ադիբեկյանը չեմ տեսել, բայց ինքը շատ վատ ծառայություններ է մատուցել բոլոր իշխանություններին, բոլոր իշխանությունների հետ է եղել, ավելին ասեմ, հենց որ վաղը մենք կլինենք իշխանություն, վախենում եմ, որ Ահարոն Ադիբեկյանը լինի մեզ հետ։